Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Levani Komunikacion Ban Osservatorë Shqiptar. Ne të kam ban. Natsatsa entekh. Ես կարծեմ դուք ավելավա նայեք Facebook-ա գետների, ուրեմն ցանցերը, տեսեք այդ ովա այդպիսի բան տարածել, անհիմն, անհեթեթ բան, ոնց կարող է մեր երկրում կոնսերվատորիա փակվել. Ես ինքս կոնսերվատորիական եմ, ավարտել եմ կոնսերվատորիան, իմ համար կոնսերվատորիան այն եզակի բուհերից է, որոնք որ ամբողջ երկրի ուրեմն բանն են տալիս, դինամիկան են արվեստի, մշակույթի, երաշտարվեստի ոլորտում մեր պարագայում և ոչ մեկ չի կարող պատկերացնել, որ կոնսերվատորիա կարող է փակվել։ Ես ձեզ կխնդրեի այդ պահով, տեխնիկական պահով ավելի ճիշտ և հստակ պատասխաններ ակնկալել իմ գործընկեր պարոն Հայությանից, որտեղ ինքն է զբաղվում ակադեմիական հարցով։ Ես ինչ վերաբերում է ինձ, ես մի քանի անգամ արդեն առիթ է եղել այդպիսի քննարկումների մեջ մասնակցել, ուրեմն բովանդակային պահով էլի, և կշարունակեմ մասնակցել, քանի որ ակադեմիական քաղաքի ուրեմն սա այդ շրջանակներում մենք նախատեսել ենք արվեստների կլաստեր և իհարկե ժամանակակից արվեստի համակարգը, ուրեմն ոլորտը համակարգող փոխնախարարը, որ ես եմ, անպայման կմասնակցեմ այդ քննարկումներին, որովհետև շատ կարևոր հարց է ստիս։ Իսկ ձեզ համար ընդունելի կլինի տեղափոխությունը կոնսերվատորիայի ակադեմիական քաղաք։ Ընդունելի իմ մեզ համար, ընդունելի միակ տարբերակը այն է, որ լավանա, ամեն ինչ լավանա, և դասավանդումը, և ուրեմն պայմանները պրոֆեսորական ուրեմն կազմի համար և ուսանողների համար, միակ լավագույն տարբերակը, դա է, եթե լավանա, ուրեմն լավ է։ Այսինքն դեմ չեք լինի։ Ես ինքս բաց եմ ցանկացած ուրեմն մտքի, եթե պետք է լավացնի, համակարգը բարելավի ու գնանք այնպիսի ուրեմն կառույց ունենանք կոնսերվատորիա, որ բավարարում է բոլորիս։